Օրհնեցէք ձեզ հալածողներին, օրհնեցէք եւ մի անիծէք։ Ուրախացողների հետ ուրախանալ, լացողների հետ լալ, համերաշխ եղէք միմյանց հետ, մի մեծամտացէք, այլ խոնարհ եղէք խոնարհների հանդէպ։ Դուք ձեզ իմաստունի տեղ մի դրէք։ Մէկի չարի փոխարէն չար մի հատուցէք։ Խորհեցէք բարին բոլոր մարդկանց առաջ։ Ինչ չափով հնարաւոր է ձեզ համար, բոլոր մարդկանց հետ խաղաղութիւն պահեցէք։ Ինքներդ վրէժխնդիր մի եղէք, սիրելիներ, այլ թոյլ տուէք, որ Աստծու բարկութիւնը կատարի այն, որովհետեւ գրուած է. «Իմն է վրէժխնդրութիւնը, եւ ես կը հատուցեմ», ասում է Տէրը, այլեւ. «Եթէ քաղցած է քո թշնամին, հաց տուր նրան, եւ եթէ ծարաւ, ջուր տուր նրան, այս անելով կրակ